Այսօր մենք հրաժարվում ենք ցեղասպանությունից, եղեռնից, դրա համար էլ այդ նույն եղեռնը այսօր շարունակվում է։ Տեսան, որ բնաջնջելով հնարավոր չի, փորձեցին մանկուրտ սարքելով դա անել։ Ինչպես արթնացնենք մեր հասարակությանը։ Պետք է կրթությունը, գիտությունը դարձնել ազգային պրիորիտետներ։ Մենք չենք որոշում ինչպես անել։ Մենք չենք որոշում մեր պետությունը ինչպեսին պիտի։ Դու կարող ես հավակնել անկախությանը քո ռազմաքաղաքական եւ տնտեսական կարողությունների չափով։ Դուք համարում եք, որ մեր քաղաքական այսօրվա վերնախավը ազգային շահով է առաջնորդվում։ Խաղաղությունը այսօր անհրաժեշտ պայման է այս երկրի համար։ Խիստ անհրաժեշտ պայման է, բայց այդ խաղաղությունը պետք է լինի արժանապատիվ խաղաղություն։ Ինքնության, ինքնութենական ճգնաժամ ունենք, թե դա հորինած ու մտածածին ավելի շուտ երևույթ։ Դարձրել են ազգս պատեհապաշտ, դարձրել են ստամոքս կախյալ։ Մենք այդքան էլ պատասխանատվորեն չենք վերաբերում մեր ինքնությանը, մեր ժառանգությանը։ Եթե մենք չկարողանանք մեզ վերաֆորմատավորել այսօր, սերունդներ հետո մեր մասին կխոսեն անցյալ կատարյալով։ Էս մեր երկիրն է։ Մենք ուրիշ տեղ մենք չենք։